Մեր գլխավոր նպատակը պետք է լինի համախմբել ժողովրդին, վերացնել այս ատելության մթնոլորտը։ Բոլորը իրար հայհոյում են։ Բոլորը, դուք տեսնում եք, դուք բոլորդ ինտերնետի հետ հավես ունեք։ Ոնց կարա ամբողջ երկիր իրար հայհոյի։ Կինը տղամարդուն, տղամարդը կին, հայ ընտանիքում ով ռիսկաներ մի հատ կնոջ հասցեին մի թեթև գոնե ոչ թե դեմը ասեր, 100 կիլոմետրից ինչ որ բան ասեր, կամ աղջկա ասեին, հիմա ազատ։ Այ այս ատելության մթնոլորտը մենք ձեզ հետ միասին պետք է առաջ երթին, որովհետև ինչքան էլ մենք ասենք տնտեսական քաղաքականություն, դուք տեսնում եք, որ մեր տնտեսական ծրագրերը լավագույն են, նույնիսկ այնքան բարձր նշաձող ենք դրել, որ հասնելը դրան, ես հասկանում եմ, մեզ համար էլ ա ծանր լինելու, բայց չկասկածեք, որ բոլոր մեր թեզերը մենք կատարելու ենք։ Բայց դժվար ա լինելու, հեշտ չի լինելու, բոլորս գիշեր ցերեկ պետք է աշխատենք։